Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գուրգեն Արսենյանի որդուն տեղափոխել են Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոն, որտեղ էլ ուշագրավ դեպք է եղել։ Ըստ էության, նրան տեսակցելու գնացած ընկերները ծանրություն կասկածելի իրեն տեղադրել, որն էլ հայտնաբերվել է։ Այս պահին դեպքով զբաղվում են իրավապահները։ Նշենք, որ դեպքի մասին առաջին ահազանգել է Շամշան.com-ը, գրելով, որ հունվարի 6-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Նուբարաշենի հոգեբուժարանում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից մեկի որդու ծանրություն կասկածելի իր է հայտնաբերվել։ Եվ ահա վերոնշյալ պատգամավորը Գուրգեն Արսենյանն է, որի որդին հայտնվել է իրավապահների տեսադաշտում քրեական գործի շրջանակներում։ Ինչով կապարտվի այս պատմությունը, կհետևենք զարգացումներին։